Այլև նոր գերիներ վերցրեց բարձրաստիճանների մակարդակով։ Սեպտեմբերի 19-ին տեղի ունեցած ադրբեջանական ագրեսիայից հետո Արցախի նախագահներն ու բարձրաստիճան պաշտոնյաները գերության մեջ հայտնվեցին։ Սիրանուշ, տեսակետ կա, որ հայ ռազմագերիների հարցով հայկական կողմն ունի լրջագույն բաց թողում և թողտվություն, կխնդրեմ ներկայացնեք հա այս համատեքստում, ինչ քայլեր են ձեռնարկվում և ինչպես եք գնահատում այս տեսակետը, որքանով է հա իրականության համապատասխանում, կխնդրեմ։ Նախ նշեմ այն հանգամանքը, որ պատերազմի ավարտից հետո, խոսքը 2020 թվականի 44-օրյա պատերազմի մասին է, դեռևս այդ պատերազմի առնչությամբ գերեվարված անձինք դեռևս գտնվում են Ադրբեջանում, արդեն իսկ խոսում եմ ձախողումների մասին, որպես կանոն ակտիվ ռազմական գործողությունների ավարտից հետո տեղի է ունենում գերիների փոխանակում, ավելին միջազգայինորեն ընդունված է ժամանակավոր մարդասիրական դադարները, որոնց նպատակը հենց գերիների և մարտի դաշտում ընկած զինծառայողների դիերի փոխանակումն է։ Այս առումով մենք տեսանք, որ թեև գոյություն ունի Ադրբեջանի ավտոնոմ պարտավորություն անհապաղ ազատ արձակել բոլոր գերեվարված անձանց և կալանավորված անձանք, որոնք կապված են կոնֆլիկտի հետ, և նաև այս հանձնարարությունը հավելյալ իր ամրագրումը ստացավ քաղաքական փաստաթղթում, խոսքը նոյեմբերի 9-ի եռակողմ համաձայնության մասին էր, դրա դրույթները ի կատար չացվեցին, ավելին Ադրբեջանը արեստականորեն ստեղծեց միջադեպ, որի հիմնական նպատակը նոր գերեվարումներ ունենալն էր։ Երևույթն այս պարագայում երբ նշում եք, հա, ի կատար չացվեցին Հայաստանի բաց թողումները այստեղ, որոնք էին։ Այստեղ մի քանի մաս կա, նախ որ Հայաստանը փորձ չարեց ինքնուրույնաբար մոտենալ ռազմագերիների խնդրին և Ադրբեջանի բաց թողումների պարագայում բարձրաձայնել պատերազմական հանցագործությունների հանգամանքը, և երկրորդը Հայաստանը կարծես թե ընդունեց այն խաղի կանոնները, որ գերիների ազատ արձակումը պետք է կապված լինի քաղաքական օրակարգում ներառված հարցերի հանգուցալուծման հետ, և բոլոր դեպքերը, երբ մենք ունեցանք ազատ արձակում, դրանք ինչ որ չափով կապված են քաղաքական գործոնների հետ, օրինակ կարող է լինել ականապատ դաշտերի քարտեզների փոխանակում, բնակչության ազատում որոշակի տարածքներից, կամ կարող է լինել այսպես կոչված խաղաղությանը միտված գործընթացում առաջընթաց, բայց անկախ քաղաքական առանց քաղաքական զարգացումների կարծես թե Ադրբեջանը ազատ չի արձակում որևէ գերու։ Հիմնական բաց թողումը, որ մարդասիրական խնդիրը կապակցվեց քաղաքական օրակարգում առկա խնդիրների հետ, արդյունքում մենք ունենք իրավիճակ, երբ բոլոր գերեվարված անձինք պահվում են որպես պատանդներ քաղաքական պահանջների բավարարում ստանալու նպատակով։ Այս պահին կա ամբողջական տեղեկատվություն գերիների թվի հետ կապված, հաշվի առնելով նաև վերջին, հա, գերեվարված անձանց, և նաև ինչ վերաբերմունք են, հա, արժանանում, հաշվի առնելով նաև մայիսյան ձեր ներկայացրած զեկույցը, նշել էիք, որ դաժան վերաբերմունք է ցուցաբերվում այս առումով, ինչ։ Այո, մենք ունենք ամբողջական տվյալներ, և թիվը ավելին է, քան ձեր կողմից մատնանշված զեկույցում վկայակոչված թիվն է։ Այս պահին Բաքվում պաշտոնապես պահվում են 55 հայեր, իհարկե նրանք ունեն տարբեր կարգավիճակներ, նրանց կազմում մենք ունենք քաղաքացիական գերիներ, ունենք ռազմագերիներ և ունենք քաղաքական հետապնդման ենթարկվող բանդարկյալներ, եթե փորձեմ բաղդատեմ այս թվային տվյալները, մենք ունենք 6 քաղաքացիական անձինք, ունենք 41 ռազմագերիներ և ունենք 8 նախկին բարձրաստիճան քաղաքական և զինվորական գործիչներ, ովքեր համարվում են քաղ բանդարկյալներ։
Բայց կցանկանամ նշել, որ սա ընդհանրապես պաշտոնականացված գերիների թվականակն է, սրանից զատ Ադրբեջանում գերեվարվել են առնվազն 80 ռազմագերիներ և քաղաքացիական անձինք, որոնց ճակատագրերի պարզման ուղղությամբ որևէ քայլեր չեն իրականացվում։ Այս տեսանկյունից գերեվարվածների խումբը գտնվում է պաշտպանվածության ավելի բարձր աստիճանում, քանի որ առնվազն գերեվարման հանգամանքները հաստատվել են, իսկ մյուս խմբի առնչությամբ տեղաշարժ չկա, և դեռևս 2021 թվականի գարնանից չի արձանագրվում դեպքեր, երբ Ադրբեջանը կպաշտոնականացնի 44-օրյա պատերազմի ընթացքում գերեվարված անձանց։ Պահման պայմանների առումով նշեմ, որ նախ հավելյալ հետաքննություն անհրաժեշտ է հատկապես հոգեբանական խոշտանգման մասով, որովհետև այս հանգամանքները ուսումնասիրությունից դուրս են, սակայն նշեմ, որ գերիները այս ողջ ժամանակահատվածում չեն կարողացել հանդիպումներ ունենալ խոշտանգումների կանխարգելման որևէ անկախ մեխանիզմի հետ։ Այցելությունները բացառապես եղել են Կարմիր խաչի միջազգային կոմիտեի կողմից, բայց այդ այցելությունները շատ դեպքերում ուշացած են, անգամ բարձրաստիճան պաշտոնյաների պարագայում մենք 2-3 շաբաթ անց նոր կարողացանք ունենալ առաջին այցելության վերաբերյալ տեղեկատվությունը, ինչը մարդու իրավունքների տեսանկյունից ուշացած է, և խոշտանգումները կանխելու նպատակով պետք է անհապաղ ապահովի մուտքը անկախ մեխանիզմների, իսկ անհապաղության տակ մենք հասկանում ենք ոչ ուշ, քան օրինակ մեկ շաբաթյա ժամկետը, այն էլ պետք է շատ արդարացված լինի։ Նաև նշենք, որ անկախ փաստաբանների կողմից գործը ներկայացնելու հնարավորություններն են բացառված, իսկ փաստաբանները ևս կարող են խոշտանգումների կանխարգելման հարցում դերակատարում ունենալ, և վերջին կարևոր գործոնը, որ հայրենադարձված բոլոր ռազմագերիները և քաղաքացիական անձինք տվել են տեղեկություններ, ցուցմունքներ գերեվարման ընթացքում վատ վերաբերմունքի և խոշտանգումների վերաբերյալ, ուստի այս տվյալների համադրմամբ մենք կարծում ենք, որ խոշտանգումները կանխող մեխանիզմներ Ադրբեջանում չկան, և միջազգային այցելությունների բացակայության պայմաններում այս անձինք դեռևս շարունակաբար ենթարկվում են վատ վերաբերմունքի տարբեր դրսևորումների, կախված զարգացումներից դրանք առանձին դեպքերում կարող են ունենալ խոշտանգման դրվագներ, իսկ մնացյալ պայմաններում հիմնականում անմարդկային և նվաստացնող վերաբերմունքն է դոմինանտ։ Խնդրեմ, եթե հարց ունեք։